Հוקասիաբետան 5-րդ օրգի առաջին համարից կարդամ մինչև 11 համարը։ Եղավ, երբ որ ժողովուրդները նրա վրա կիտվում էր Աստուքի խոսքը լսելու եւ ինքը Գենեսարեթի ծովակի մոտ կանգնաց էր։ Եվ երկու նավ տեսավ ծովակի մոտ կանգնած։ Ձկնորսները ձկնորսներն էլ նրանցից դուրս էին եկած եւ ուրկանները լվանում էին նա մտավ այն նավար, նավերի մեկի մեջ որ Սիմոնիններ եւ խնդրեց նրան նավը ցամաքից մի քիչ ներս տանի նստեց եւ նավից սովորեցնում էր ժողովուրդներին եւ երբ որ հոսելուց դադարեց Սիմոնին ասեց Նա ᱫեպի խորը տար եւ ձեր ուրկանները գցեցեք ворսի։ Սիմոնը պատասխանեց եւ ասեց նրան. Վարդապետ, բոլոր 기շերն աշխատեցինք եւ ոչինչ չբրնեցինք, բայց քո խոսքի համար ուրկանը գցեմ։ Երբ որ այսարին ձկների մի մեծ բազմություն ներս փակեցին եւ նրանց ուրկանը պատարվում էր, նշան էին անում մյուս նավի մեջ լինող ընկերներին որ կան իրենց օկնեն եւ նրանք եկան եւ երկու նավը լցրին ինչը որ թաղվում էին Սիմոն Պետրոսն եթենելով անցավ Հիսուսի ծնկերի առաջին եւ ասեց ինձանից դուրս գնա որ ես մեղավոր մարդ եմ Տեր որովհետեւ ահ պատեց նրան և ամեն քինэл, որ նրա հետ էին։ Այն ձկնորձերի, որ սի համար որ բրնեցին։ Այնպես էլ Զեբեդիայի ողորթիներին, Հակոբոսին և Հովանեսին, որ Սիմոնի ընկերներն էին, և Հիսուսը Սիմոնին ասեց. «Մի վախենaş։ Այսուհետև մարդիկ որ սողք կլինես»։ Են նավերը հանեցին ծամակը Ամեն բաները թողեցին եւ սրա յետևից գնացին, այսինքն Հիսուսին հետեվեցին։ Սիմոնին խնդրեց նավակը մի քիչ ապիցերացնի եւ Ժողովրդի հետ խո, խոսեց։ Խոսքերը լսեցին Սիմոննэл եւ մյուս ընկերներնэл, այս ամբողջ այդ բազմություննэл։ Երբոր խոսելու ց ավարտեց, Տերը Սիմոնին ասեց, որ Ուրկանը գնանք նավակը խորը՝ դարվ եւ ուրկանը գցի wɔրս անելու։ Պետրոսն ասում է թե այդպես է, այդ փորձը մենք ունենք, բայց քո խոսքի համար ուրկանը կգցեմ ծովը։ Երբ որ գցում են ծովը, տեսնում եք որ այնքան ձուկ բռնեցին, որ վախենում էին որ ուրկանը պատրվի։ Սովորաբար ուրկանը քաշում էին, ուրկանով հանդերձ զգները բարձաստում են դեպի նավակը, բայց նրանք այդ չանեցին, որտեղ որկանը կպատարվեր։ Շատ էր լցված։ Ինժեներին նշան տվեցին, ձեռքով նշան տվեցին, երևում է, որ քիչերուին այն զանը չեր լսվի։ Եվ ինժեները եկան շնորհակություն են տեսնում է որ Հակոբոսը, Հովանեսը, աստոտները նրանք էլ այդ ընկերներ, որ նրանք մտեցին նավակով եւ ոկնեցին ուրկանից ձկները վերցնելու, հավաքելու։ Այնքան շատ էր այդ ձկներ, որ երկու նավակը լցվեցին եւ երկու նավակներ քիչ էր մնում որ սուզվի։ Սամմի մեծ հրաշք էր, որ տեսան աշակերտները եւ այս հրաշքը ցույց էր տալիս, որ Տերնը մարդուն ապահովողը։ Հիսուսն իշխանություն ունի նայեւ բնության վրա, ձկների վրա, կատարված մի բան, որ սովորաբար չէր լինում դա։ Ցերեկով այդտիսի ворս մանավան այդ քանակի չէր լինի։ Իսուս ծույց թվեց, «Իս ինչ որ çapի մեծություն այդ հրաշքով, նաև աշակերտներն էլ տեսան այդ հրաշքը միտք առան, եւ տեսեք Պետրոսի արձագանքը, սովորաբար սովորական մարդիկ ուրախանում են այդպիսի հրաշներ տեսնելով, բայց այդ հրաշքից միտք չեն առնում։ Այդ հրաշք անող աստված Հիսուս Քրիստոսը ինչ էր ուզում ասել նայվ այդ հրաշքով»։ Ար, առաջին հերթին խնամքներ երկրորդը որ իր մեծությունը ցույց տվեց մարտու համար աշուադրություն անելը ցույց տվեց menk է չէ մեր կյանքում շատ բաներ ենք տեսել եւ եթե արիթ է լինում մարտը միշտ որ բան պատմի իր կյանքում աստողործերից Նա կապանում է մեկի պատմելու ընթացքում հիշում է կ ուրիշ դեպք, մեկ ուրիշ դեպք, դեպ, այնքան որ շատ ողորմություն և հրաշքներ է տեսել, խնամք է տեսել աստծուց։ Սակայն, ուշադրություն դարձեք, շատերը մոռանում են, միջիվ անգամ այդ հրաշքը տեսած ողին ինչ պիտի անեն, ինչպես պիտի վերաբերվեն։ Տիրոջ հետ այդպես չեն վերաբերվում, ինչպես Պետրոսը եւ աշակերտները վերաբերվեցին։ Պետրոսն ահա այդ հրաշքը տեսնելուց հետո տեսեք, թե եւ Ինձ ապրոստիր համար մեծ նշանակություն ունի այդ առատ վորսը, բայց ինքը ի՞նչ էր մտածում։ Ես մեղավոր մարդ եմ։ Ինքը ինչ որ ճապ ճանաչեց Քրիստոսին, Աստուծու ողարկվասինելը եւ իր մեղավորությունը Աստուծու ներկայության մեջ զգաց իրեն։ Եվ տեսավ իր մեղավոր լինելը։ Ես մեղավոր մարդ եմ։ Ինձանից դեն գնա, արցես Արժան չեմ քո ներկայության, սա էր ուզում ասել։ Ես մեղավոր մարդ եմ, դու սուրբ մարդ։ Ցույց տվեցիր քո իշխանությունը բնության վրա, կենդանիների ցկների վրա։ Ես արժան չեմ քո ներկայությանը։ Բայց դերը քաջաներից նրան նրա վրա вах էր ընկել։ Միսարսապ, եւ ո՞չ մի այն նրա վրա, նաև իր ընկերների Իր հետ լինողների վրա էր այդ վախը, անկել զուգը որ սալու պատճառով։ Եվ դերն ասում էր՝ մի վախեցիր, այսուհետև մարդիկ որ սող կլինես։ Այս վախը մեե ակնացանք մի վախ, մի սուր վախ, որ հասկացան իրենց դիմաց կամ գնաց մի սովորական մարդ չի։ Եվ իրենց այդ դիտաքցունից էր որ նրանք վախունեցան, ça մի չար վախ չեր, եսիմ ինչ մի տարօրինակ, այլ ուղակի ծիրոջ առաջ ոնց որ նրա հետ քայլում էին, խոսում էին մի չայի հրաշքը գործելը, նա խոսում էր, սովորեցնում էր, բայց այդ դեպքից հետո ուրիշ կեր նրան ճանաչեցին։ Շատ մարդկանց էլ որ խոսում ես հավատա ապաշխարի, ասում են՝ գիտես ինչ հավատքուն եմ ես։ Ու իրենց կյանքից մի հրաշք են ապկում, որ աստված արել է։ Ոայս նույնի մեջ յանքին ապաշխարություն չկա։ Ու խոսում է որ աստվածին կյանքում հրաշք կարել, այս հարցում աուկնել, խնդրել եմ, այս մի հարցում աուկնել, բայց խոնարհություն չկա։ Բայց այս աշակերտների մոտ ի՞նչ էր, որ Տերն ասեց՝ «Մի վախեցիր, այսուհետեւ մարդկանց որ សողկ լինես, նրանք ոչ մի ոչ միայն Պետրոս ասում է, նավերը հանեցին ծամակը» ամեն բան թողեցին եւ տiroչը հետեվեցին դրանից հետո տiroչ հետեվեցին մարդի երբեմն չի նկատում որ իրեն շատ կապուղ բաներ կան կապանքներ որոնք խանգարում են տiroչ հետեվելու խանգարում են ասում է բայց ես ոնց կապրեմ որ ես ապաշխարեմ եթե դարձա հավատացալ ոնց կապրեմ բայց աշխատելությունը դարձրեք այդ զգան ворսը սույս ցերտալի սուրքո ապրոստի համար հոգանուղ արդեն դերն է։ Մեր կյանքում հրաշներ ինչի՞ համար էր։ Իվերչո մի ոչ միայն այդ օրվա ինչ որ վտանգից փրկվելու խնամք էր, այլ նաև խոսում էր դեր դրանով մեզ հետ, որ մենք նրա ներկայության մեջ մեរապահովությունը պիտի տեսնենք։ Եթե դերը մեզ է, դենք ապահով ենք։ Սա էր ասում դերը, եւ նաև խոսում էր իր մեջտյան մասին ինչ որ չափ, թե եւ Մենք դեր Հիսուսին մեր ամբողջ կյանքում ճանաչելով, ճանաչելուի ենք եւ դեռ ճանաչելու տեղ ենք ունենալու։ Մինչեւ անգամ երկինքել մտնենք, դեռ դերը նորոգի հայտնելու իր մեծությունը, իր իմաստությունը, իր դիտությունը։ Նո ամ հավիտենության մեջ ենք նրան ճանաչելով, ճանաչելու եւ մեծանալու Աստծային դիտությամբ եւ Աստծով հարուստ լինելու հաร์քներան այս ծրագրի համար այս օրնության համար որ մեզ համար անում է սակայն եթե մարդը աշհադրություն չի դարձնի ծով հրաճներել տեսնի միև նույնն է ինչու համար ça იღավ ի՞նչ նպատակով այս խնանքն արես դերը ի՞նչ տեսնի եւ քայլեր չի անի բացվում են մարդիկ որ իրենց կյանքում շատ հրաճների արել բայց ապաշխարություն չկա այս մարդկանց մոտ ամիջապես քայլ եղավ ասումի ամեն իսկերը թողեցին այդ նավակը այդ ամench եւ սկսեցին հիսուսին հետևել։ Հարցնիչ է որ հավատացյալ մարդ, որ ապաշխարում է դառնում է տիրոջը, «էլ ընտանիքի համարո՞ք xsi անում աշխատանքանի βέρկը»։ Ոչ, այդ մասին չի խոսքը։ Մարդ ավելի իրեն պատասխանատուի է զգում իր ընտանիքի առաջին, հավատարիմ լինի, որ Աստծով վարվի նա եւ ընտանիքում, ինչպես ծերն է իր ժողովրդի համար հոգանում ինքն էլ իր ընտանիքի համար հավատարիմ լինի։ Տիրոջից խոսում է Աշխահ խնդիր հավատարիմ լինել, որ մենք արժան չենք, բայց Տերը մեզ համարանում էր նրանք Պետրոս աշակերտները դեռ չէին ճանաչում դիրոցայինպես ինչ որ այդ դեպքից հետո ինչ որ չափ ճանաչեցին եւ նրան հետեւելու հայլ կատարեցին, բայց դեռ չճանաչած Տեր այդ հրաշքն արեց նրանց համար, խնամք արեց։ Իմ կյանքում էլ այդպես։ Աստված շնորհքանի որ մենք դիրոց հետեւենք Աբրոստի վաղը կապանքի անհանգստություն, բա ոնց կապրեմ։ Մեկի համար էլ ուրիշ մի բան է կապանք։ Եթե ես ապր աշխարհեմ, ն ভিডিওում աստուն, աղջիկ հերիտասարտ, ասեմ, բա ոնց կամուսնանամ։ Չեմ հասկանում։ Աստծո, ո՞ր աշխարհություն։ Եվ ավելի ճիշտ իմքերով ընտանիքը կկազմես, քան մնաս աշխարհի գաղափարների մեջ։ Շատ ճիշտ ճապանիշներով ընտանիք կասմես։ Եթե ապաշխարես, կարող ես տեսնել շրջապատը, մարդ տեսնել։ Եթե չապաշխարես, աշկից փակ կմնա։ Լավնո, ո՞widehat չես տեսնի։ Դու ի՞նչ ես փոխվի։ Եթե մի ված բանել ունես կոյանքում, չես փոխվի։ Դու ի՞նչ կմնաս անվստահելի մարդ։ Շրջապատի մեջ։ Միեւնու է, այդ դպքում կհավանեն այն մարդիկ, որ քո հետ կինգ լինեն։ Դու իրաց չես ավանին ինքն էլ քեզ չի ավանի։ Բայց երբ որ դու ապաշխարես, գտնես վստահելի մարդ եւ կընտրես մարդու, որ աստվածա վախի։ Ինչու ես վախենում այդպիսի բանի։ Դա էլ է կապանք։ Բայց պիտի մարդը վստահի տիրոջ եւ այդ կապանքներից ազատվի։ Անարքել կարողանա տիրոջը հետևել, իմքյանք հանձուում տիրոջը։ Թե մի ընտանիք ապրել կապելու, ընտանիքազմելու հարց կլինի, թե ապրոստի հարց, դրանից ཐանկ է աստծո հետ լինելը։ Աստուն ծiroջը հետևելը դա դրանից ամեն ինչից ցանկ է։ Եվ մարդկանց մեջ փարփընդրելն է կապանք։ Մարտիկ խաչի գործը ընդունելը Հիսուս Քրիստոսին դեր ընդունելը դիտակցում են խոնարություն է պահանջում։ Եվ ակնհայտ խոնարություն, այսինքն մարդկանց առաջին ոչ անգամ երևացող խոնարություն է պահանջում, որովհետև մարտիկ Նայում են, որ մենք ասում ենք ապաշխարել ենք, հավատում ենք Աստծուն, բայց չենք խոնարհվում Աստծո առաջ, մարդկանց այդ շատ վածվարմունք ունեն գորոզամիտ ընկը բարտենք։ Մեկի մի բան է ուզում մեզ այդ խոսել, ակաժներից փاگելսելու, մարդիկ զգում են, որ մենք գորոզամիտ ենք։ Այսինքն, դա էլ է կապանք, որ մարդուն չի թողուն կարողանա խոնա խոնարվել Աստծո առաջին՝ ծիրոջ Հիսուսին տեր ընդունել։ Ճիշտ եմի փոքր հատված եմ կարդացել, բայց այլ տարբեր կապանքներից եմ խոսում շօղության։ Ուշադրություն դարձրեք Պետրոսը խունարվեց, եկ չնա՛յեց ընկերներն են կողքին։ Ես մեղավոր մարդ եմ։ Սա ի՞նչ է։ Աշխարհն ասում է՝ վայ, բա մարդը ներողություն խնդրի մարդկանցից։ Մենք մենակ Աստծուց պետք է ներողություն խնդրենք։ Այսպեսին շատերը մտածում, սա Հիվանդամիթ, այսպես ասած, հպարտությունը սնող, սնունդ տվող շատ ուժեղ սիլիդրա է։ Շատ ուժեղ բարարտանյութ է հպարտության այս միթը, որ մարդը չափաշխարի։ Գորոզամիթ մնա, այս կապանքի մեջ մնա։ Հավատում է, հասկանում է, որ Քրիստոսն է բերκιճը։ Որպես ամբելով այս գորոզամիտ գողափարից իր հպարտությունից չի կարող ազատվել այդ կապանքի մեջ մնում է բայց պետրոս այդ միշտ ինչ էր հասկացավ իր դիմացին կան, կանգնածը սովորական մարդ չէ իշխանություն ունեցող ամենի վրա ինչ որ չափ ինչ խորությամբ հասկացավ դա չեն կարող ամենի նրա միջը տեսնել սակայն վերաբերումը շատ լուրջ բանեց ցտալի ես մեղավոր մարդ եմ ես արժան չեմ քո ներկայացանը տեր դիրոչ խնամքը հենց քեզ պեսներն են արժանիմ ներկայացնան դու մարդիկ որ սող կլինես մի վախեցիր շնորհություն դարձրեք խոնարին աստված պատիվ տվեց աշխարհը խոնարին անարգում է ո՞նց է մարդկանց ճիշտ ներողություն խնդրիս թե որ ու մարդուն նեղություն պիտի պատճառեմ մի վնաս պիտի պատճառեմ բա ուրիշից դեtham դերն assumption Եթե մի անծայրս բերում ասո առաջին եւ հիշում ես, թե եղբորը դեմ բանն ես, կա եղբորը այդ հարցը դուցի նոր անծած էր։ Ուրախությունը դարձնում իչ եւ անգամ աստված պահանջում է մարդ մարդուն հարգի։ Չարհամարի սա էլ է աստծո պահանջ, ապաշխարողի քայլ վերաբերմունք։ Ես ցպիտք եմ արթա ազդվի մարդկանցից, որովհետեւ մեր կյանքի հարցն էս ապաշխարելը մեր կյանքի հարցն է։ Սա հաղթություն է, ոչ թե պարտություն։ Սա աշտու առասու առաջին բարձրանալու քայլեր, եւ դերը խոստացավ բարձրանալու մի վախեցիր։ Այսուհետև մարդիկ որսող կլինես, դիպի աստված կբերես մարդուն։ Դու նրան կփրկես այս աշխարհի ծուղից դուրս կգա դիպի աստված կապաշխարի կող աշխատանքով աստուծ դրվածքովը կայությունով գոյիմաստությունով որ աստուծ կունենաս։ Ուշադրություն դարձն բարձացրեց բարձություն խոստացավ Պետրոսին։ Մեր կյանքում շատ կապանքներ կան, բայց չերևացող։ Սակայն Աստված օգնում է մեր կյանքի ի տարբեր դեպքերում դրանք նկատենք։ Ավելի շատ նկատում են մարդը վերջը վերջը մարդկանց հետ շփվելով, խոսելով, գիսվելով, մարդիկ մեսեդ Ինչով vaut եւ լավ թեմա կլինի, թե գուզ լավ թեմա կլինի, մենք ինչպե՞ս ենք վերաբերվում այդ լավ թեման լսելուն։ Մարտուհի հետ, մարտուհու հետ հենց ինչպե՞ս ենք վերաբերվում։ Սանից երևում է, որ մենք աստծո առաջ խոնարհություն ունենք, թե գොරոզամիտ ենք։ Աստված մի լավ օժնյալ ճանապարհ է դրել մեր առաջին, որ մենք կարողանանք լուրջ եւս խոնարհություն ապրել գտարել այդ քայլը։ Իչտե ասել. Աստված իմ Տերն է։ Բայց մարտիկ, որ դրել է Աստված որպես цаրաներ, նրանց է ճիշտ վերաբերվել, այ այստեղ է մարտը դժվարանում։ Պետրոսը տեսնում էր Հիսուս Քրիստոսի մարտ։ Թե սուրական մարտ չէր։ Այո, цаրաներն էլ սուրական մարտ չեն, սակայն սուրական չին Հիսուսի պատճառով։ Հիսուսից շնորհված կարողությունների, իշխանության, իմաստության պատճառով։ Հիսուսն աստված է։ Ցարաներ է ցարաներ Հիսուսի։ Սակայն Հիսուսի պատճառով ցարաներն էլ souverain march են, մենք պետք է ընդունենք նրանց այնպես, ինչպես Տերն է տվել մեզ, դրել մեզ առաջին։ Իմ ժողովրդի, իմ շրջապատի մեջ մանավ այ ժողովրդի Մի ձварություն կա, ժողովուրդ, կապանք։ Մի կապանք կա։ Գորոզամդության հիվանդամիտ կապանք, դա եկել է սովետական ժամանակներից։ 15 հանրապետություններից ամենա, ասենք, քիչ բազմազմ հանրապետությունը Հայաստանն է եղել։ 96-97%-ը հայ են եղել մնացած այլ, այլ ազգեր։ Այլ ազգերի հետ շփվելու վարժված չի մեր ժողովուրդը։ Մի եղբայր ազգի ունեցել է որ որոշակի քանակություն է գրել երկրում եզդի ժողովուրդը, սակայն այս ես, յեզ ժողովրդի նկատմամբ միշտ առհամարական վերաբերմունքի ունեցել մեր ժողովուրդը, հայ ժողովուրդը։ Սա ցույց է տալիս, որ մեծամիտ ենք դերեմեզների Դա եկել է վաղուցվա ազդեցությունից այդ տարիներից եկել է հիվանդություն է խորացել մեր ժողովրդի մեջ մարտը գալիս է աստուն ապաշխարում է դժ ուզում է ապաշխարել հասկանում է չի կարողանում իրան զին հաղթել աստվածել մեզ մեր անձին հաղթելու ինձ ավելի ինձ ասած մեծ հնարավորություն տվեց Եկ երեսու ավակ եղբայր յեzdի եղբայր եղավ աստծուz որոշված ոչ թե մարդուz դրված որ ովքեր կարողանան տեսնել աստծո գործը աստծուz առաջնորդված ճանաչել այդ ցարագի ցարայությունը հախտին իրենց արձին իրենց հպարտությունը այդ ազգի մեջ խորացած Մարван տանող հիվանդությունից ազատվեն։ Գերություն է դա, շատ մեծ վտանգ հպարտությունը։ Կապանք, ահա որ, ոչ անգամ չերևացող, գիเรք ոչ չերևացող մարտուն խափող։ એમ որ ասում եմ մարտուն սիրտը չարի եւ խափեպայ է, մարտու էյության ամենավար խափեության կարողություն ունեցող գիծը, հենց վար գիծը դա հպարտությունն է։ Մարտուն կարող է այնպես հպարտությունն առաջնորդի, որ հպարտության գերի մարտը չնկատի, որ ինքը հպարտ է։ ասում է խապած սրտից։ Հայտի տեսնում ես աշակերտներին, ոչ միայն թողեցին ամեն ինչը։ Պետրոսին նման են իրենք էլ մິດներել։ Պետրոսը որ ասում է, նրանք էլ են նույն միտքը ունենին։ Եթե ոչ Պետրոսի նման չէին թողնել ամեն ինչ կեր ու հետևի Հիսուսին, ես մեղավոր մարտ եմ արժան չուք ո ներկայացանա դինելա ոնց որ սասի սա չի տեքստից նայում ես հենց քեզ պես մարդիկ են արժան իմ ներկայացանա մի վախեցիր աստված օրնի մեզ մենք էլ կարողանանք ինձին հաղթել վերջերս նայում ես նա եմ, Երևանում քայլում տեսնում եք ի քան օտար ազգեր կան արդեն մեր Երևանում ու ճիշտն ասած դրա վրա մտածեցի ասեմ Մենք պիտի սովորենք այլ ազգերի հետ ճիշտ վերաբերվել, հարգանքով վերաբերվել։ Բայց նայում եմ ժողովրդի քայլում են հնդիկների նկատմամբ հն, բան ունեն, հեգնանք։ Շատերը հեգնանք ունեն հնդիկների նկատմամբ։ Ո՞վ է բանը դա։ Մանավանդ sevamurtnերի նկատմամբ հեգնանք ունեն։ Բա դու էլ ծնվել այդ երկրում ու լինեի sevamor, դուդ կգար այդպես վարվենք էս էդ ինչ կամենում ես քեզ համար, այնպես էլ դու կամեցի ուրիշի համար։ Արդյոք գուզի իր քեզ անտեղի անարգեն։ Անտեղի անարգին։ Եվ հիմա նայեք, տեղին է, որ մեր ազգը նախատինք է գրում։ Ամբողջ սովետական միության մեջ հայ ազգը պատիվներ։ Որտեղ քայլել եմ սովետական միության մեջ, հարգել են, ասեմ, հայες հարգել են։ Իսկ հիմա այդպես չէ։ Հիմա այդպես չէ։ Մեր գորոզությունն է դարել։ Գորոզությունը մարդուն ոչ թե ճարտացնում է, այլ ախտոտում, սեվացնում։ Նման է նրան, որ մի գեղեցիկ անձնավորություն մրոտ ածուխը քսի երեսին, ձերքերին, որպես իրեն պատիվ, որպես փառք մըrotի իրեն հպարտությունով, կեղտոտի, հետո ասի մարդիկ ինչ են ծիծաղում վրես, որովհետև կեղտոտել էս քեզ հպարտությամբ։ Մհ։ Բա քիչ կապանքի դա։ Մի՛ դա արդյոք պատիվ բերող տեսք է։ Ոչ, այդպես չէ։ Աստված մեզ ողորմություն ანი, ժողովուրդ ջան, իսկապես ների մեզ ազգային ասիվանդությունից էլ ազատի։ Երբ որ Պետրոսի մարտի մասին խոսում են մարտիկ, ո՞й Պետրոսը այստեղ ուրացավ։ Էստերս ինքն վարվեց, ուրախություն դարձրեք։ Այն պահին, որ այն 기շեր, որ 3 անգամ ուրացավ, աշխերտից ոչ մեկը չեր տեսել, ոչ մեկը չգիտեր ինքը պատմեց։ Ու գրվեց իր մասին։ Խեղ մարդուն բռնի հայտարակ արեցին, բայց մի մտածեք, որ ինքը դրանից հայտարակված էր զգում, մտածում էր գուցե իմ անձով իմ առարկով մարտիք շատերը բժշկվում են։ Նմանատիպ բարմունքից երբ որ կատարեն, Նույնիսկ եթե սխալվել են, նման մեղի մեջ են ընկել։ Հավատան, ոնց որ ինքները բժշկեց ներեց իրենց էլ կների։ Հավատան, զորանան, օրինակ դրեց իր անձը մարդկության առաջին, ինքը պատմեց, ո ուրիշ չպատմեց, որ չերևացող մի բան էր։ Իրոք Աստված է նրան բարձացրեց։ Պատիվ տվեց Պետրոսին։ Նրա անունը գրված է երկնային արխաիում փաթով որ տեղում։ Տեր մեզ օրհնի, մենք ինչու ենք փակած։ Աստված մեզ օրհնի, մենք կարողանանք մեր պարտիցիանը հախտեինք այդ կապանքներին մի կոմ դնենք։ Մի կոմ դնենք, վստահենք մեր ծիծ և լիարժեք ապաշխարենք։ Դրանք խանգարում են մեզ։ Եվ տեսեք, ձեր լիարժեք ապաշխարելը, թողնելով այս կապանքները, ի՞նչ է կանոն նաև ձեզ հետևողների համար։ Ի վերջո Երեխաներ ունես, հարազատներ, նույնիսկ գույսի քեզանից տարիքով ավելի, համարում են քեզ հավատացյալ, ուզում են քեզ նայեր։ Գույսը ավելի տարիքով են, կրկնակի տարիքից ունեն, ամաչում են ցույց տալ, որ քեզ նայում են, բայց նայում են։ Քո ապաշխարելը, քո ճիշտ վարվել այդ կապանքները թողնելը, նայեք ինչ օրինակ է ստալի։ Քեզ հետևողների համար կարծես դուրս բաց թողես, որ կարողանան իրենք այդ դռնով է անցնեն այս կապանքները քանդելը ապրոստի հոգերից վախենալը կյանքը դասավորելու ինչ որ հարցերից վախենալը հպարտությանը հախտելը սոսկալի ազդեցությունը դրան հախտելը երբ որ դու հախտում ես աստծով զորացած հախտում ես դու ժառանգություն ես թողնում այդ քեզ նայողներին աստուն հավատալու հնարավորություն դուր է բացվում նրան կարծես pat khandvets vor nran qaroganan kez nayelov antsnel ait khandvas t'aghi t'jerkhel ait khangarogh ban ev ireng kel heshq qaroganan apashvarel astvats orni boloris aispisov ais kapanknerits ais cherevatsogh kapanknere inch vor tegh vor khosumen girar es sens kisnum dokarume yerevatsogh yev vor dokarume yerevatsogh mnume meng merjeng dranq mnume merjeng dranq մեր ջելով աստծո զորություն ենք առնում հաղթահարել դրանց եւ մեզ այդ եկողների համարել օժնություն լինել։ Եմ մեզ համար օժնություն եւ մեզ այդ հետեւողների համար օժնություն դեր է դի զորնի ժողովուրդը։ Այսքանն եզում խոսել աստված օրնի բոլորիս։ Մենքեր կարողանանք աստուծ դրված բարքերները ընդունել առանց մարդկանց գաղափարներին ազդ գաղափարներից ազդվելու։ Ո՞ստի դինչ են խոսում, ի՞նչ չի խոսում։ Մենք լսում ենք, ով ինչ ապարք եւ ինչ շնորհ ունի։ Աստուծ, որը մեզ համար է, մենք դա ընթունելով ընդունում ենք Աստծո առաջնորդությունը, որովհետեւ, ասած, Աստուծ դրված մեզ համար խնամակալներ, ցարաներ, եղբայրներ, քույրեր, հավատացյալ կոճումը որպես պատվավոր կոճում։ Ինչո՞ւ ասած հպարտությունը մի կոմ դնել եւ խոնարհությունը ընդունել որպես բարձրանալու ճանապարհ աստված ձեզ օրհնի աղոթքն